վտանգները ակնհայտ են, սեռական դաստիարակության անվան տակ մատուցվելու է ըստ էության պղծություն ու այլանդակություն, սա ըստ ավանդական կերպը քանդելուն ուղված հերթական ուլտրալիբերալ նախաձեռնությունն է, պատասխանատու իշխանությունը պետք է սա բեկաներ, հույս ունեմ, որ արդեն հաջորդ իշխանությունը կգնա այդ ճանապարով, իմ զորակցությունն եմ հայտնում բոլոր այն ուժերին, ովքեր պայքար են մղում այս այլանդակությունը կանխելու դեմ,